Կովկասյան բարոմետրը, որի վերջին վերլուծական ալիքը, դաշտային աշխատանքների ալիքը իրականացվել է 2015 թվականի հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին, լավագույն տեղեկատվական աղբյուրն է, որից մենք կարող ենք քաղել որոշ տեղեկություններ այն մասին, թե Հարավ-Կովկասյան տարածաշրջանում ինչ փոփոխություններ են տեղի ունենում։ Կովկասյան բարոմետր հետազոտությունը սկսվել է իրականացվել 2004 թվականից, և հետազոտական ռեսուրսների Կովկասյան կենտրոնները ինքնին մի ցանց է 3 համանման կենտրոնների, որոնցից մյուս 2-ը տեղակայված են Ադրբեջանում և Վրաստանում։ Ցավով պիտի տեղեկացնեմ, որ 2015 թվականին մեր ադրբեջանցի գործընկերները չկարողացան դաշտային աշխատանքները իրականացնել, և այսօր մենք երկարաժամկետ դինամիկան ձեզ մատուցելով, միջ երկրային համեմատություններ անելիս, հիմնականում բավարարվելու ենք Հայաստան-Վրաստան հատույթով։ Սա էլ հետաքրքիր ցուցիչ է, թե մեր հարևան երկրում ինչքանով են թափանցիկ, ինչքանով են ցանկանում լսել իրենց հասարակության կարծիքը, և այս ֆոնի վրա մենք ևս շնորհիվ կենտրոնի աշխատանքի շատ դրական առումով տարբերվում ենք մեր հարևաններից, ինձ համար դա շատ կարևոր է, և այդ առումով տարբերություն Տիկին Մանասյանին ես բոլորին էլ չեմ ցավում, որ այնտեղ հետազոտություն չիրականացվել։ Ինչքանով է անհրաժեշտ օրինակելի քաղաքացու համար, որպիսին նա, և այստեղ մենք ունենք համեմատություն Հայաստանի և Վրաստանի, որպիսին հասկանանք ընդհանուր պատկերը, պատկերացումները, ինչքանով են նման և ինչքանով են տարբեր հայաստանցիների և վրացիների պատկերացումների։ Եվ այստեղ կարող ենք նկատել, որ քաղաքացու համար կարևոր գործոն են համարում, օրինակ հայերը, աջակցել իրենցից ավելի կարիքավորներին։ 87% բնակչության հետևել ավանդույթներին, քվեարկել ընտրությունների ժամանակ, մշտապես ենթարկվել օրենքին, 77-ից 87%, այսինքն բավականին հարցողների ճնշող մեծամասնությունն է կարծիքի։ Եթե զուգահեռ փորձենք նայել նաև Վրաստանի պատկերը, կտեսնենք, որ այստեղ պատկերը համարյան նույնն է, բայց մոտավորապես 10% ավել։ Հայաստանցիների հիմնական մասը գտնում է, որ օրինակելի քաղաքացի լինելու համար 51% գտնում է, որ պետք է աջակցել իշխանություններին, և ընդհանրապես 48%-ն է գտնում, որ պետք է քննադատել իշխանություններին, օրինակելի քաղաքացի լինելու համար։ Իսկ Վրաստանում պատկերը հակառակն է, պետք է աջակցել իշխանություններին ընդհանրապես 40%-ը, իսկ քննադատել 68%-ը։ Կա ընդհանուր առմամբ վստահության ճգնաժամ երկու հասարակություններում էլ։ Ընդհանրապես 5%-ն է գտնում, որ մարդկանց մեծ մասին լիարժեք կարելի է վստահել, 11 Հայաստանում, 11-ը, որ կարելի է ինչ-որ չափով վստահել, բայց 22 և 39-ը, այսինքն մոտ 60%-ը գտնում է, որ մարդկանց մեծ մասը արժանի չեն վստահության ու պետք է ինչքան հնարավոր է զգուշավոր լինել մարդկանց հետ հարաբերություններում։ Որքան է վստահում հետևյալ հաստատությունների յուրաքանչյուրին, կտեսնենք, որ բանակը և ձեր դավանած կրոնի հաստատությունը մեր պարագայում սա հիմնականում մոտ 95%-ը հայ առաքելական եկեղեցու ներկայացուցիչներ են եղել հարցվածներից, այսինքն կարելի է ինչ-որ զուգահեռ անցկացնել հենց նույն եկեղեցու հետ, և կտեսնենք, որ բանակի և կրոնական հաստատությունների նկատմամբ վստահությունը ամենաբարձրն է։ Այստեղ կարևոր է նշել, որ մենք դասակարգել ենք ըստ լիովին վստահում են պատասխանի տոկոսի բարձր լինելու։ Այստեղ կարող ենք տեսնել բանակի նկատմամբ վստահությունը ըստ տարիների, և կտեսնենք, որ այս տարի բավականին աճել է համեմատած 2013-2011-ի հետ, սակայն 2010-ին նույնպես բավականին բարձր մակարդակի վրա է եղել, և ավելի կարևորում եմ նշել, որ 49-ը գումարած 27, այս վստահողների թիվը այս երկու կանաչ հորիզոնականներն է։ Հայաստանում հավասար բանակների են բաժանվել, երբ որ դեմոկրատիան համարում են ամենալավ կառավարման համակարգը, և երբ որ մարդը մտածում է, որ իր նման մարդու համար կարևոր չի, թե կառավարման ինչ համակարգ կլինի։ Եվ ունենք 14%, ովքեր մտածում են, որ դեմոկրատիան այն համակարգը չէ, որ այսօր մեզ անհրաժեշտ է։ Այն հարցին, թե պետք է արդյոք մասնակցել իշխանությունների դեմ բողոքի ակցիաներին, թե չպետք է մասնակցել բողոքի դեմ իշխանության դեմ բողոքի ակցիաների, այս տարի ունենք 46% մարդիկ, ովքեր ասում են, որ միշտ պետք է մասնակցել, և 25%-ը, որ ավելի շուտ հակված են նրան, որ պետք է մասնակցել։ Եվ հարց ունենք, որքանով է դեմոկրատական երկիրն այսօր։
Լիովին դեմոկրատական 2% եւ Հայաստանում եւ Վրաստանում դեմոկրատական բայց աննշան խնդիրներով Հայաստան 11% Հայաստանում գտնում է, որ դեմոկրատական է, բայց աննշան խնդիրներով, եւ կարող ենք տեսնել, որ ավել ոչ դեմոկրատական կարծողները 68%-ն անցնում են։ Այսինքն մարդիկ, ովքեր մտածում են, որ դեմոկրատական չէ կամ մեծ խնդիրներ ունի։ Իրավիճակը համարյա նույնն է Վրաստանում, սակայն մոտ 10% ավելի շատ մարդ է կարծում, որ դեմոկրատական է Վրաստանը։ Ու չնայած սրան, խոսքի ազատության մասին են երբ որ խոսում, տեսնում ենք, որ Հայաստանում 70%-ը կարծում է, որ մեր երկրում մարդը ազատ է, ունի խոսքի լիարժեք ազատություն, այսինքն կարող ասել այն, ինչ որ ուզում է։ Ну, համարյա նույնն է նաև Վրաստանում 71% եւ 25%-ը կարծում է, որ չունի ազատ խոսքի իրավունք։ Որքանով է արդար եղել վերջին ընտրությունները, մենք խոսել ենք վերջին նախագահական ընտրությունների մասին եւ կարող ենք տեսնել, որ Հայաստանում 29%-ը գտնում է, որ արդար է եղել, բայց 52%-ը գտնում է, որ արդար չի եղել, բոլորովին արդար չի եղել, եւ ունենք նաեւ Վրաստանում պատկերը իրենց վերջին ընտրությունների մասին, 67%-ը գտնում է, որ արդար է եղել, եւ ընդհանրապես 33%-ն է գտնում, որ արդար չի եղել ընտրությունները։ Որքանով է հավանություն տալիս Հայաստանում կայանալիք համանրական բարեփոխումներին։ Էլի հիշեցնեմ, որ նոյեմբերին էր հարցազրույցը անցնել, իսկ համանրական բարեփոխումները դեկտեմբերին պետք է տեղի ունենան, եւ 15%-ն է ինչ որ չափով հավանություն տալիս համանրական բարեփոխումներին, իսկ մնացածը համապատասխանաբար հավանություն չեն տալիս։ Եվ ունենք 26% չեզոք մարդկանց բանակ, ովքեր դեռ կողմնորոշված չեն, ինչպես են վերաբերվում այդ համանրական բարեփոխումներին։ Հնարավոր է, որ այդ երկու ամսում կողմնորոշվել են այդ մարդիկ, մինչև ընդհանրապես։